Նրան տապանիրյուրն է քաղաքական վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը, զրուցելու ենք տեսակապով։ Պարոն Չիբուխչյան, շնորհակալ եմ այս ժամին մեզ միանալու համար։ Ռուսական զորքերը դուրս են գալիս օկուպացված Արցախից, նրանք այնտեղ ժամանակավոր էին տեղակայված եւ այդ մասին պարբերաբար բարձրաձայնում էր Ալիևյան ռեժիմը եւ ասում էր, որ նրանք դուրս կգան մինչեւ 2025 թվականը, բայց հիմա մի փոքր շուտ է տեղի ունենում այդ գործընթացը եւ բոլորիս մեկ հարց է հետաքրքրում, թե ինչու հիմա, արդյոք սա ռուս-ադրբեջանական համատեղ մշակված եւ հերուն գնացող ծրագիր է, թե պարզապես այս պահին Ռուսաստանը ունի այդ ուժերի կարիքը։ Ինչ-որ այստեղ կոմպլեքս է սաղ իրար հետ միասին, բացի դրանից էլ սրվում են ուրեմն Իսրայելա իրանական հարաբերությունները, մենք չգիտեմ արդեն տեղյակ եք թե չէ, բայց Իրանը Իսֆահանին է խփել մի քանի րոպե առաջ, մի քանի ժամ առաջ, այսինքն Իսրայելը, այո, իրանական ռազմաբազային, ճիշտ է, հուսամ, որտեվ այստեղ ընդամենը 3 հիմա խոսում են մի քանի անօթաչուի մասին, որտեվ այդ ամենալիվ տոտալ անհամեմատական է ուրեմն Իրանի հարվածի հետ, եւ հուսով եմ, որ այս այդ ամենին այս պատմությունը կգնա մարվելու ուղղությամբ, որտեվ համենայն դեպս եթե Իսրայելը ուզենար, չնայած մենք եկեք չշտապենք հարվածի, բայց եթե հիմա այս պահի դրությամբ խոսում են, որտեվ ես ուրեմն նայում եմ, ասենք ուրեմն ամերիկյան լրատվամիջոցները լսեցի, այնտեղ ասում են, որ հենա դեռ պարզ չի ոչ հետևանքները, ոչ բանը, բայց հայկական լրատվամիջոցները այնտեղ ավելի ինքնավստահ են, որոշները գրել են այնտեղ արդեն թիվ, բան եւ այլն, ավելի շատ հենվելով իրանական աղբյուրների վրա, որը աբսուրդ է իհարկե։ Ամերիկայում փորձում են գնահատել դեռ այդ ամեն ինչը, այսինքն փորձում են հասկանալ ինչ վնասը, որտեղ վնասից է կախված լինել նաև Իրանի պատասխանը։ Սա իհարկե շատ վտանգավոր զարգացումներ է եւ ստեղության Իսրայելը, ինչպես ես սպասում էր, պատասխանեց։ Հիմա հասկանանք այդ ամենանիվ, եթե խոսքը դեռ փոքր լոկալ պատասխանի մասին է, ես կարծում եմ, որ պետք է որ կոնֆլիկտը ուրեմն գնա մարման, եթե որտեղ ես այս պահին չեմ տեսնում այդ ամենանիվ ցանկություն ոչ Իրանի, ոչ էլ Իսրայելի, այսինքն եթե դա փոքր լոկալ հարված է, ուրեմն Իսրայելին զգուշացրել են արևմտյան դաշնակիցները, արգել են լուրջ հարված հասցնել, Իսրայելը պրեստիժ է պահում ուղղակի, Իրանն էլ բնականաբար երբ որ հասկացավ, որ իր բոլոր հարթիրները օդում ուղակի ոչնչացվեցին, բնականաբար հասկացավ, որ այդ երջանկություն փնտրել չի կարող, որովհետև եթե իրոք հիմա Իսրայելը ոչ միայն անօթաչուներով, այլև Իսրայելը ճշգրիտ հարթիրներով եւ ինքնաթիռներով գրող կազմակերպեր, օրինակ այստեղ խնդիրը հետեւյալն է, որ որքան ես տեղյակ եմ, Իսֆահանում կան նաեւ ատոմային օբյեկտները, իրենց միջուկային օբյեկտները, այո, բայց հարցը այն է, որ իրանք չեն հարվածել միջուկային օբյեկտներին, այսինքն սա ի՞նչն է հարցը, եթե Իրանը հայտարարում է, որ իբր հարվա օդում ոչնչացրել է, ես մի քիչ կասկածում եմ, որ Իրանը ունի այդպիսի հակաօդային պաշտպանություն, որ կարող է օդում ոչնչացնել ինքնաթիռ անօթաչուները, եթե հարվածը հասել է տեղ, սա Իրանի համար, այսինքն բազայի տարածքում պայթել է, գուցե Իսրայելը այնպես է արել, որ զոհեր չլինի, ես չգիտեմ, բայց սա լրջագույն զգուշացում է եւ հենց Իսֆահանին հարվածելը նշանակում է պատահականություն չէ։ Հետեաբար, որպեսզի վերլուծենք տարածաշրջանի վիճակը, մենք հասկանանք, թե ինչ է սպասվում։ Եթե հիմա Իսրայել-Իրան կոնֆլիկտը մարի եւ շաբաթօրը ընդունվի Ուկրաինայի օգնությունը, Իսրայելի օգնությունը ռազմական, այստեղ գլխավորը իհարկե Ուկրաինայի մասով է, որտեղ Իսրայելը այդուամենայնի որպես պետություն ավելի ռազմական արմով ավելի կայացած է, ինքնաբավ է, ուրեմն դա լիովին իրավիճակ է փոխելու նաև ուրեմն Ուկրաինա-Ռուսաստան պատերազմը, որտեղ ունենալով այս աստիճանի առավելություն քանակային գոնե, որտեղ բոլոր առումներով, հա, եւ մարդկային ռեսուրսների եւ ռազմատեխնիկայի, Ռուսաստանը ուղի 6 ամիս է մոտավորապես ուղակի առանց դաթարի գրոհում է ուրեմն ուկրաինական տարածքները, այո, ինչ որ գյուղեր մի քանի կիլոմետրեր առաջ է գնացել, մի փոքր Ավդեևկա վերցրել է, բայց եթե գլոբալ մենք ճակատով ենք նայում, հավատացեք, դա ընդհանրապես աննշան տեղաշարժ է, աննշան, այս տեմպերով, որ իրենք գնան, իրենք Դոնեցկի մարզը կազատագրեն մի քանի տարի հետո, բայց ենթադրենք մի 6-700,000 զոհու վիրավորով, հա, եթե մենք այս տեմպով հաշվենք, որ իրենք գնում են առաջ, սա այն պայմաններում, երբ որ դեռևս Ուկրաինան ունի հակաօդային պաշտպանության պակաս, երբ որ դեռևս ունի Ուկրաինան ռազմօթուրի պակաս, այսինքն կոնկրետ ինքնաթիռների, որը սպասվում է դեռ,
Մենք տեսանք, որ վերջերս Նորվեգիան հայտարարեց նորացված F-16-երի մասին, որը փոխանցելու է Ուկրաինային, իսկ սա նշանակում է նորացված F-16-ից, եթե ԱՄՆ-ն է տրամադրի ամրահամբրդիրները F-16-երի համար, ռուսական օդուժը ուղղակի որևէ շանս չունի գերակայություն հաստատելու որևէ։ Իսկ սա արդեն հիմա գիտենք օդի ինչ կարևոր է, սա կտրուկ օդում փոխելու է իրավիճակը, որովհետև F-16-երը ինչպես մենք տեսանք, թե նույն ինքնաթիռներով ինչպես են անոթաչուներին ուրեմն խփում շահիդներին, F-16-երի դեպքում նաև ուրեմն շահիդների էֆեկտիվությունը ուրեմն զգալիորեն կընկնի Ուկրաինայի տարածքում, գումարած, որ Ուկրաինան անցել է շատ հզոր անօթաչուների արտադրությանը արևմտյան գործընկերների հետ, գումարած, որ խոսում են, որ Ֆրանսիան Բրիտանիան իր նորագույն լազերային հակաօդային պաշտպանության ուրեմն զենքն է պատրաստվում տրամադրել, նաև փորձարկվելու է դա Ուկրաինայում, եւ սա տոտալ կփոխի իրավիճակ ռազմաճակատում։ Ես չեմ ասում, որ միանգամից ամեն ինչ կփոխվի, բայց ուժերի ուրեմն բալանսը աստիճանաբար կփոխվի, ինչը էլ հաշվի առնելով Ռուսաստանի տնտեսական վատթարացող վիճակը, հաշվի առնելով, որ հիմա Իրանը, որը մատակարարում է Ռուսաստանին շատ կարևոր ուրեմն զինատեսակներ, այդ թվում շահետները եւ պահեստամասեր եւ այլն, իսկ հիմա Իրանի հենց վրա են ուզում պատժամիջոցներ դնել այդ անօթաչուների արտադրության վրա, հաշվի առնելով, որ այսօր երեք հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգները կրկին Չինաստանից զգուշացրել են, որ եթե շարունակի օգնել Ռուսաստանին, սա վերջին երևի զգուշացումներ պատժամիջոցների տակ կհայտնվի Չինաստանի ու չինական ընկերությունները, խոսքը դրա մասին է։ Ուրեմն իրավիճակը կփոխվի, որովհետև ըստ էության արդեն հասկանալի կդառնա, որ ուրեմն Ռուսաստանը որևէ շանս չի ունենալու այս պատերազմում որևէ հաջողություն գրանցելու, առանց դա հիմա պարզենք ստրատեգիական պարտություն է կրել, բայց այս օգնությունը ծայրահեղ կարևոր է, եւ մենք սպասենք շաբաթ օրվան, որը ան ուղղակի, այսինքն հստակ չէ, պարոն Չիբուխչյան, այդ օգնությունը կհաստատվի թե ոչ, միանշանակ հնարավոր չէ կանխատեսել։ Տեսեք, իհարկե ոչ, որովհետև նախ առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որտեղ հիմա հանրապետական կուսակցությունը սարսափելի բաժանված է, կան տրամփիստներ, որոնք դեմ են այդ օգնության ընդհանրապես, որոնց արդեն օրինակ Թրամփի ամենահավատարիմ այդ մագա խմբավորման առաջատարը էքստրեմիստներ են, ասում ես դեղ իրենց, համարում է Մարջորի Թեյլոր Գրինը, որին անվանում են մոսկովյան Մարջորի, հենց իրենք ամերիկացի Քեն Բակ կա ուրեմն նախին հանրապետական ուրեմն կոնգրեսմեն, որը դուրս եկավ մի որոշ ժամանակ առաջ համաձայնության պատճառը, իհարկե պատճառ այլ է, բայց ինքը ականատորեն ասում է, որ ես աշխատել չի լինի այս մարդկանց հետ, ինքը Մարջորի Թեյլոր Գրինը իսկ կոլեգային անվանում է նույն կուսակցությունից մոսկովյան Մարջորի, պատկերացնում եք։ Մի խոսքով հարցը հետեւյալն է, որ հիմա պետք է հասնի կոնգրես, կոնգրեսը պետք է ենթադրենք ընդունեց, հուսով ենք ընդունենք, բայց այստեղ միայն դեմոկրատների ձայները չեն, այստեղ շատ կարևոր է, թե ինչքան ձայն կհավաքեն հենց Ջոնսոնը իր կողմնակիցների հետ, որտեղ մենք հասկանում ենք, որ Թրամփ մագա խմբակցությունն էլ ունի իր ազդեցությունը հանրապետական կուսակցության վրա, հետաբար հիմա այստեղ հասցավոսքը քվեարկեն ձախ պրոգրեսիստները, դեմոկրատները, որոնք դեմ են օրինակ Իսրայելի օգնությանը, չնայած հիմա դրանք տարբեր փաթեթներով են, բայց այդ նույն պրոգրեսիստները ուրեմն իրենք իրենց դիրքավորում էին այնպես, թե իբր մենք Ուկրաինային դեմ չենք, Իսրայելին դեմ ենք, հա, օգնությանը, բայց դա դեմոկրատների մասին է խոսքը, բայց իրականում ու նրանք քիչ են, մոտ 20-ականոց խումբ է, բայց իրականում իրենք նաև հոգու խորքում դեմ են նաև Ուկրաինայի օգնությանը, էլի, եւ ես նաև ես հիմա հարցը, թե նրանք ինչ կոնց կքվիարկեն։ Մի խոսքով, լավ, եթե հավանականությունը ասում են մեծ է, որ կանցնի, ենթադրենք անցավ, գնալու է սենատ, իհարկե սենատում մեծամասնություն ունեն ուրեմն հանրապետականները, բայց այնտեղ էլ մենք գիտենք, որ կան այդ նույն պրոգրեսիստները, այնտեղ էլ դժվար բանակցություններ են գնալու, եւ սենատը ուրեմն հուսով եմ, որ այդ նույն ուրեմն երկխուսակցական օգնության փաթեթը, որը հաստատեցին, որը չանցավ, ըստ էության Մայք Ջոնսոնը մի փոքր փոխեց, իսկ այդ մի փոքր ասած ընդհանրապես իրանը գլոբալ փոփոխությունը 8 միլիարդ դոլարը, որ պետք է հատկացվի Ուկրաինայի կառավարությունը, սարքեց վարկ ընդհանրապես, եւ այդ թվում այդ վարկը ներվող վարկ է, եւ նաեւ կարող է վճարվել Ռուսաստանից բռնակացված գումարներից, հա, մոտարապես այսպիսի մի պատմություն է։ Հիմա այնտեղ էլ պետք է ուրեմն հանրապետական կուսակցության ուրեմն ներկայացիչները եւ սենատորները, դեմոկրատները պայմանավորվեն, որից հետո արդեն կգնա Բայդենին, իսկ Բայդենը ասեց, ես կստորագրեմ։ Հետեւաբար ասեմ ձեզ, սա մի 2-3 շաբաթվա process-ը առնվազն։ Եթե իարքի շատ արագացված տեմպերով չանեն, բայց այդ քննարկում, համաձայնություն եւ այլն։ Բացի դրանից այսպիսի մի հարց է կար, եթե Աստված մի արած է շաբաթորը չանցավ, այդ օրինակիցը ինչ-ինչ պատճառներով կամ տապալեցին, հա, հաջորդ շաբաթ կարող է դրվի Սպիկեր Ջոնսոնի հրաժարականի հարցը։
Իսկ այդ պայրապարագայում այդտեղ կսկսվի նորից նոր պատմություն, եթե հաջողվի նրան հանել նորից ընտրություններ սպիկերի եւ սա կվերածվի ուղղակի քաոսի եւ աղետի։ Դրա համար, այսպես ասեմ, բայց հավանականություն ես լավատես եմ, այդուամենև հիմա կան լավատեսության հիմքեր, եթե շաբաթօրը այդ օկնությունը ընդունում է, սա ուղիղ ազդեցություն ունենում նաև Հայաստանի վրա, որտեղ եթե ռուսական զորքերը լքում են Արցախը, սա նշանակում է մի պարզ բան, որ Հայաստանի վրա ճնշումը եռապատկվելու է։ Այսինքն բոլոր ռեսուրսները, դուք հասկանում եք, չէ՞, հիմա դուք պատահական չեք համարում, չէ՞, որ ասենք Մարիա Զախարովան ադրբեջանական մամուլը աղմուկ են բարձրացնում, թե ապրիլի 5-ին ինչ որ պայմանավորություն է եղել Հայաստանի վրա։ Այո, դուք անցաք իմ հարցին ռազմաքաղաքական բնույթի այդ փաստաթղթեր ստորագրելու մասին, ստերին հղում է անում Զախարովան։ Դե միջև հարցները ես ձեզ, քանի որ դուրս գր բանի մասին հարց տվեցիք, հիմա պարզ ասեմ ձեզ։ Տեսեք, Ալիևը ինքը շատ ուրեմն ճկուն քաղաքականություն էր վարում։ Ինքը ռուսներին տվել էր միջև ամս 25 թվականի ժամանակ եւ ինքը պայման էր դրել, որ ուրեմն անպայման պետք է այդ միջանցքը ստանա։ Եթե ստանում է միջանցքը, ռուսները անցնում են միջանցքի վերահսկողությանը եւ բնականաբար այդ երբ որ պայմանագրի մեջ է նշված, որ եւս 5 տարի ժամկետ երկարացնելով, եթե իրենք ստանային միջանցքը, բնականաբար տրամաբանական չէր լինի մտածել, որ ռուսներին անմիջապես կհանեին։ Ճիշտ է։ Այսինքն դրա համար էլ 5 + 5 սխեմայի վեր չի աշխատելու այդ պայմանագիրը Արցախի Արցախում խաղապահներ։ Բայց քանի որ միջանցքը ռուսները չկարողացան տան, արևմուտքը պահեց այդ միջանցքը եւ թույլ չտվեց, որպեսզի տան, Ալիևին զսպեցին, ստացվեց ինչ, որ Ռուսաստանը չկարողանալով Հայաստանի ներսում, իսկ Ռուսաստանի միակ ուրեմն կարողությունը այս իրավիճակում պետք է լիներ Ալիևին օգնել ներսի ցեղաշրջում անել։ Եթե պատահական չի, որ Փաշինյանը ասում է, որ իրենք այնքան ռիսկի գնացին։ Դուք տեսեք, ինչու եղավ էթնիկ զտումը, չէ՞, 23 թվականին։ Ինչն էր խնդիրը, որովհետև ժամանակ մնում էր շատ քիչ ռուսական, ուրեմն ռուսների հետ հարցը լուծելու համար։ Եւ ռուսները հասկանում էին, որ միևնույնն է, Ալիևը իրենց 25 թվականին հանելու է, որտեղ հստակ պայմանավորվածություն է եղել, չի երկարաձգելու, որովհետև երբ որ դուք գիտեք, չէ՞, ինքը այդ բանը չէր էլ հաստատել։ Իրենց ռուս խաղաղապահները մանդատը չէր էլ հաստատել, հենց այդ պատճառով։ Եվ այդ մանդատը կհաստատվեր միայն նրանից հետո, երբ որ այդ պայմանը կատարվեր միջանցքի։ Միջանցքը ինձ վերահսկողությունը քեզ սխեմայով պետք է աշխատեր։ Դրա համար Ալիևը ասում էր, մենք ուզում ենք, որ այդ միջանցքը վերահսկեն ռուսները։ Պարզ ասում էր։ Պարզ ասում։ Ինչա տեղի ունենում։ Հիմա հարցը հետեւյալն է, որ փորձեցին տարբեր ձևերով, սկզբից այդ բանի հարցով փորձեցին անել, ուրեմն էթնիկ զտման, որտեղ ռուսները հասկանում են, միևնույն է, իրենք դուրս են գալու, բերել արցախցիներին, սարքել քաոս եւ իշխանապողություն իրականացնեն, ուրեմն եւ նաեւ հաջորդ արեցին 4 գյուղի պատմություն։ 4 գյուղի պատմությունը, որը Մուստաֆա եւ Գրիգորյան, ուրեմն բանի ծնունդներ, այդ պայմանավորվածությունների, ես դրանում դա իմ ենթադրությունն է, բայց նաև այնքան ակնհայտ էից համար, որտեղ հենց իր գրասենյակների միջից դուս եկավ այդ ամեն ինչը։ Այսինքն, մինչև այդ չկար այդպիսի բան, իհարկե Ալիևը ուտ գյուղ պահանջել էր, ընդ որում Ալիևը ուտ գյուղ պահանջել էր, բացատրելով թե ինքը ինչի չի գնում Գրանադա, կհիշեք երևի։ Ալիևը պահանջեց Շարմիշելի այդ խոսակցության ժամանակ, ասեց այնտեղ ուտ գյուղի խնդիրել կա։ Եվ դրանից հետո Ալիևը, երբ որ արդեն գրասենյակներից դուրս եկավ, Հայաստանում դրվեցին աղմուկը, մոտավորապես նույն պատմությունը եղավ ինչ որ համանդրական բարեփոխումների հետ։ Նույն պատմությունը։ Ուրեմն սա փորձա էլ իմ կարծիքով սա ռուսական գործակալական ցանցի, ուրեմն աշխատանքի արդյունքներ, որպեսզի 4 գյուղերով եւ դուք տեսեք ինչու, որտեղ ռուսական գործակալական ցանցը սկսեց կրկնել Տավուշից 4 գյուղ են տալիս։ Տավուշից 4 գյուղ են տալի։ Դուք տեսակ։ Այսինքն ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ հետեւյալը, որ սկզբից տեսան, որ արդեն որ վերջին տարբերակներ տեսան, որ էթնիկ զտումն է չազդեց, որոշեցին էսպեսի նորից վարկանիշի իջեցնելով Փաշինյանին էսպես եւ այլ եւ այլ։ Իհարկե Փաշինյանը ցավոք սրտի գնաց այդ բանին, բայց մենք հիմա տեսնում ենք որոշակի հետ քայլեր, այսինքն տեսեք վերջին հանդիպումից արդեն ինչ որ ոնց որ համադրական բարեփոխումներից հետ կանգնել է։ Ճիշտ է, հիմա էլ արդեն ինչ որ բաներ եմ նկատում, որ էլ ենտոնայնությունը չի, 4 ասենք տանկ սկսենք, որ մեզ միջազգային հարությունը փրկի, օգնի, թե չէ միջազգային հարությունը մեզ չի օգնի։ Հիշում եք ինչ էին ասում ԿՊ-ականները եւ Փաշինյանը, որտեղ միջազգային հարությունը գիտի, որ այստեղ հետո տեսեք արդեն տեղեկություն մարդիկ կան, ասում են, որ սուտ է այն, որ եվրադիտորդները շրջանցել են, չէ՞, իրականում ասում են շատ ուղիղ են անցել են, այդ որ ասում են 200 կիլոմետր վանաձորով շրջանցել են, որ գնալու են, այդ ասում են սուտ է իրականում, նրանք շատ ուղիղ ճանապարհով էլ գնացել են։ Եվ ամենակարևորը, մենք տեսանք շատ կարևոր մի բան, միջազգային հանրությունը շատ պարզ բացատրեց Ադրբեջանին, որ մենք այդպիսի պահանջ չենք դրել,
Մենք այդպիսի պահանջ չենք դրել 4 գյուղի։ Դուք իրավունք չունեք, ծմից Տոյվոկլ առաջը հայտարարեց, Բլինքենը զանգեց։ Դուք իրավունք չունեք ռազմական գործողություն անել մամուլում, ընդդեմ տեսեք Տոյվոկլարն ինչ նուրբ հայտարարություն արեց։ Դեր մամուլում, այսպես ասում են, ինչ որ աղմուկ բարձրացնեք պատրվակ սարքեք, այդպիսի բան չկա, դա չեք կարող դուք ուղղակի անցնել հարձակման Հայաստանի վրա, ինչ որ դուք ձեզ համար պատճառ հորիներով։ Իսկ 3 չառաջ օրը, թե 3, 3 չառաջ օրը Մարագոսը շատ պարզ մի բան ասեց, շատ պարզ ասեց, որ այդ դեմարկացիան պետք է սկսվի ընտեղից, որտեղ կանգնած են ադրբեջանական զորքերը, բայց հայկական տարածքներ են։ Ադորը ինքը սկզբից ասեց դա, հետո նոր ասեց նաև այն տարածքներում, որտեղ կանգնած են հայկական զորքեր եւ ադրբեջանական ԽՍՀՄ տարածքները։ Այսինքն Մարագոսը առաջինը շեշտում է, եւ սա կարեւոր է, գիտեք, դիվանագիտության մեջ ոչ հերթականությունն է պատահական, ոչ հայտարարությունները են հենց այնպես։ Ուղղակի դա պետք է թարգմանել։ Դա ման Մարագոսը շատ պարզ ասեց, մենք այդպիսի պահանջ չունենք, եթե դուք Հայաստանից պահանջում եք այդպիսի բան, ուրեմն եկեք հենց սկսենք այն տարածքներից, որտեղ դուք եք կանգնած հայկական հողի վրա։ Այսինքն 4 գյուղի եւ Փաշինյանի այս վերջին ակնարկները, որ արդեն գալիս են խոսակցությունից, որ Փաշինյանը, գիտեք, այդ կամրջի հետ կապված, գետի այս կողմ այն կողմ կանգնելու հետ կապված, ըստ էության արդեն ոնց որ կամած հետ քայլ է արվում։ Նաեւ յուղացիներին նստակ ասել է ձեր ուզած ձևով է հարցերը լուծվելու սահման կան ներկայացուցիչներ կգան դες բարձապ պարբերաբար տեղեկություններ կտան։ Այո։ Եվ բայց Փաշինյանը, ուզում ասեմ, սա երկրորդ պատ, դա այլ պատմություն է, թե ինչու է գնում Փաշինյանը դրան, դա բոլորովին այլ վեցություն է, ինչի նա որոշեց նույն համանդրականը անել, դա կոչվում է ռեգիոնալիզմ, որը իր ուղեղը մտցրել է ռուսական գործակալական ցանցը, Լևոն Ախտը, որը շրջապատված է, ինքը ինչ-որ շրջապատված է, ուրեմն բիզնես էլիտան, իմ խորին համոզմամբ, որտեղ որևէ մեկը չի ուզում, ուրեմն որպեսզի Հայաստանը, ուրեմն Եվրոպա բերի տարածաշրջան, որը մեկը չի ուզում, որ Հայաստան մուտք գործի արևմտյան ներդրումներ, որը մեկը չի ուզում, որպեսզի Հայաստանը դառնա, ուրեմն լիարժեք անկախ Ռուսաստան։ Ես նկատի ունեմ, որը մեկը այդ նշած շրջանակներից, հա, չմտածեք, բնականաբար մեծամասնությունը ազգի եւ բոլոր արժանապատիվ մարդիկ ուզում են դա։ Հետևաբար այստեղ Փաշինյանը ունի, ուրեմն, խիզախության եւ եթե ինքը իհարկե այդպես չի կարծում, բայց ինքը բնականաբար եթե ինքը այդպես չի կարծում, ու ինքը շատ մեծ ճնշման տակ է, հենց այդ նույն շրջանակների շատ մեծ ճնշման տակ է, ասենք, տնտեսական արգումենտներով իրեն ասում են հնարավոր չի, չես կարող դա անել, հա, եւ այլն, իրականում խափում են եւ հիմա արդեն տարածում են տեղեկություններ, որ Ռուսաստանը պատրաստում է գործողություն։ Եւ ի դեպ ասեմ, ես արդեն երբ որ տարածվում է, որ կարող են ռուսական սանկցիաներ կիրառել մեր նկատմամբ, ես դրան հավատում եմ, ինչու, որովհետեւ տեսեք, շատ տրամաբանական է, Ադրբեջանից դուրս եկան ռուս խաղապահները եւ մենք հիմա պետք է, սա ակնհայտ է, մենք արդեն հասկանում ենք, որ արդեն այդ մասին, որ ասում ենք, որ երրապատիկ մեծանալու է ազդեցությունը, ճնշումը Հայաստանի վրա, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք դրան, շատ լուրջ պետք է պատրաստ լինենք։ Եվ նորից եմ կրկնում, պատահական չեն այն խոսակցությունները, որովհետև աբսուրդ է եւ ակնհայտ է, որ եվրո, տեսեք, peace facility-ից 10 միլիոն դրամ եվրո տվեցի։ Սա նշանակում է, որ ինչ որ խոստում է տվել Փաշինյանը, ինչ որ հավաստիացում, ինչ որ երաշխիք է տվել արևմուտքին ապրիլի 5-ի հանդիպմանը, եւ հենց այդ էր պատճառը, որտեվ գիտեք, ասում է, չի լինում ծուխ առանց կրակ, կամ կրակ առանց ծուխ միշտ խառնում, կրակ առանց ծուխ երևի, հա, հա, չի լինում կրակ առանց ծուխ։ Ուրեմն եւ այս է խնդիրը, որ ես համո կարծում եմ, որ այդուամենայնիվ իրենք ունեն ինչ որ տեղեկություններ, կամ գոնե իրենք ունեն տեղեկություններ, որ այդպիսի բան առաջիկայում նախապատրաստում է, սպասվում է, դրա համար Մարիա Զախարովան ասում է, ոչ մի դեպքում հետ բացատրություն տվեք, արդյոք դուք հանելու եք ռուսական զորքեր, որտեղ տեսեք, հիմա մնում է մի քայլ անել, հատկապես այս իրավիճակում, երբ որ Վրաստանում փորձում են խառնել, երբ որ տեսեք Իսրայել ու Իրան պատերազմը փորձում հրահրել, որովհետև մենք տեսնում ենք, որ իրոք այս իրոք եւ Նեթանյահուն եւ Պուտինը ունեն իշխանությունը բայց խնդիր, որտեղ մենք հասկանում ենք, որ երկուսն էլ խաղաղության դեպքում ուղղակի շանս չունեն իշխանության մնալ։ Եվ Նեթանյահուն է հասկանում դա, որ իրանից բերգոհ է բնակչություն, ուղղակի հանդուրժում է, քանի պատերազմական իրավիճակ է, եւ ինքը ավելի մեծ պատերազմ է ուզում սադրել, չնայած ահռելի ճնշմանը, ուրեմն, դաշնակիցների կողմից, եւ եթե հիմա Իրանը ուղղակի դիվանագիտորեն այսպես կարողանա անցկացնել այս պահը, որտեվ եթե այդուամենայնիվ մի քանի անօթաչու է եղել, ասեն, խփել են կոտում եւ այլն, մարդ այսպես զոհված չլինի, մեծ աղմուկ չլինի, էական վնասներ նշվեց, որ այո, սա եթե արդեն այդպիսի հայտարարություն գնում է իրանական մամուլով, սա արդեն հուսադրող է։ Ուզում ասեմ, տեսեք, շատ լարված է իրավիճակը, մենք պետք է, ու ես մի բան եմ ասեմ, տնտեսական ճնշումները շատ հավանական եմ համարում,
ստեղծել այնպիսի իրավիճակ, որ Հայաստանի համար ստեղծել սեպտեմբերի 3-ի ուրեմն նման իրավիճակ եւ տանել Փաշինյանին ուրեմն ստիպել տնտեսական ճնշումների տակ ստորագրել մի բան, որը կամ կնշանակի սկզբից նյութական պետություն, հետո գուբերնիա կամ անմիջապես եւ միանգամից գուբերնիա։ Եթե անգամ սկզբից տնտես նյութական պետության մասին խոսքը գնա, միանշանակ վստահ եղեք, որ դա շատ շուտով դառնալու է գուբերնիա, երբ որ ամբողջությամբ իշխանությունը անցնի ռուսներին Հայաստանում, եւ Զանգեզուրի միջանցքի հարցը ադրբեջանցիների հայ իրենց համար լուծեն, դրանից հետո ուղղակի անկախ Հայաստան պետություն պահելու իմաստ իրենց համար չի ունենա։ Բացի դրանից, նյութական պետությունը այդուամենայնիվ նույն օրինակ Բելարուսի ջանքերով կարող է ինչ որ բաներ ձգձգվեն, չէ՞ որ Լուկաշենկոն ինչքան էլ Պուտինի տակ պարկած է, բայց այդուամենայնիվ Լուկաշենկոն տեսել ենք քանի անգամ ձգձգել այդ գործընթացը եւ ինքը պարբերաբար խոսում է Բելարուսի անկախության մասին։ Եվ հետեւաբար իսկ եթե Բելարուսի պարագայում դեռ Պուտինը շատ ճիշտ ապում, որտեղ քանի այնտեղ Լուկաշենկոնը, որը սանկցիաների տակ է ամբողջ աշխարհում եւ ուրեմն ինքը վտանգ չունի, որ ինքը կարող է փախնել դեպի Եվրոպա, հա, այս առումով ինչ որտեղ ինքը ուրեմն հասկանում է, որ Բելարուսի իշխանությունը, Լուկաշենկոն իշխանությունը կարող է պահել միայն այդ ռեժիմով, եւ այս պահին մտա քանի Լուկաշենկոն այդպիսի մտավախություն չունի, Հայաստանի պարագայում դարվելու է շատ արագ, հնարավորինս արագ, որպեսզի Հայաստանը դառնա ուղղակի Ռուսաստանի ծայրամաս, եւ հենց այդպես էլ հայտարարվելու է, եթե ուզում եք, իսկ եթե մենք մտանք նյութերական պետություն, մենք զրկվելու ենք ամբողջությամբ արևմտյան օգնությունից, այդ դեպքում ադրբեջանական սպառնալիքները դառնալու են շատ ավելի ռեալ։ Նյութերական պետությունը ասել են, բայց դեռ Ռուսաստանի կազմ չի, գիտեք, ոնց որ հապկեր, հենց էլ մոտարապես նույն բանն ասել են, եթե ուզում եք, որ Ադրբեջանը չհարցակվի, ուրեմն մտնում եք գուբերնիայի դառնում, ասեմ այդ պարագայում էլ ես ես վստահեցնում, Ադրբեջանը մի միլիմետր չի հետ գնալու։ Այդ ընթացքում կամ այս ընթացքում ինչ հասցրել է գրավի մնալու է հատեղ, եւ Հայաստանը գուբերնիայի դառնալու այն սահմանները, որով այդ պահին լինելու է։ Այդ գուբերնիայի խաղադրույքը Ռուսաստանի կողմից տարածաշրջանային երկրների ծարված է միայն Հայաստանի վրա։ Այո։ Այսինքն Վրաստանի իրենց պետք։ Տեսեք, նաև Վրաստանի իհարկե, բայց Վելարուսի եւ Վրաստանի դեպքում, տեսեք, որովհետեւ վրացիները այս առումով շատ ալի արժանապատիվ քաղաքականություն են վարում։ Միտեպ ասեմ, միշտ էլ այդպես է եղել։ Պատմության վերջին մի քանի 100 տարվա ընթացքում վրացիները այդուամենայնիվ որպես այդպեսին, որպես պետություն, թակավորություն, որպես պետություն, հա, իրենք շատ ավելի երկար են դիմացել եւ շատ իրենց այսպես պետականություն իրենք շատ ավելի ուշ են կորցրել, քան մենք, հա։ Եվ այդուամենայնիվ իրենք Վրաստանը միշտ Ռուսաստանի մեջ եղել է ընդվազող, եւ Վրաստանին միշտ լավ են նայել, չէ՞ որ դուք գիտեք, որ Կովկասի կենտրոնը եղել է Թիֆլիզը, Վրաստանի համար արդեն ավելի շատ։ Մնաք հայերը ոչ թե Երևանում են կառուցել, այլ Բաքվում եւ Թբիլիսիում, հա, որտեղ իրենց համար միշտ կարեւոր է եղել Բաքվի էլիտան եւ Թբիլիսիի էլիտան, որտեղ իրենք հաշվի են առել եւ ազերի, աթուրք, այն ժամանակ թաթարական, ուրեմն շատ են եղել, եւ ուրեմն իրենց համար ավելի կարեւոր են եղել Կասպիս ծովի ափին են եղել, հա, նավթ են ունեցել եւ այլն, դրա համար միշտ ռուսները պայմանավորվել են, իսկ Վրաստանը, գիտեք, որպես կենտրոն իրենց համար միշտ եղել է շատ կարեւոր, եւ նաեւ գիտեք, որ նույն ուրեմն Բաթումի նավահանգստի կարեւորությունը ուրեմն միշտ Վրաստանի համար եղել է շատ կարեւոր, եւ նաև մենք տեսանք, թե ինչի Աբխազիայում այդ կոնֆլիկտը սարքվեց, որ Վրաստանը երբեք չկարողանա փոկվի ու անկախանա, բայց Վրաստանը գնաց այդ քայլերի։ Տեսեք, Վրաստանը դեռ 2004 թվականին հասկանալով այդ ամեն ինչը գնաց այդ քայլերին։ Հիմա տեսեք, Վրաստանի նշանակությունը շատ մեծ է Ռուսաստանի, թե Ռուսաստանի համար Կովկասի դուռը դա Ռուսաստանը Վրաստանն է։ Եթե ինքը չի ունենում, անգամ ես մի բան ասեմ, Հայաստանում ուրեմն եթե Վրաստանը լիներ ուրեմն Ռուսաստանի ազդեցության տակ, Հայաստանի ուրեմն անկախ քաղաքականության մասին շատ կամ այս ինչ որ մենք հիմա փորձում ենք անգամ անել, այս ամեն ինչը կլիներ շատ ավելի բարդ ու դժվար։ Դրա համար հիմա Վրաստանի process-ները մեզ համար շատ կարևոր են, որտեղ Վրաստանի ուրեմն ծնկի գալու դեպքում մեզ համար շատ ավելի բարդ օրեր են լինելու։ Չնայած ես այդպեսի վտանգ այդուամենայնիվ ինչքան էլ հիմա ռուսները փորձում են Վրաստանում ինչ որ բան անել, ես այս պահին այդպեսի վտանգ չեմ տեսնում, որովհետև քանի դեռ ունենք Ուկրաինայում լուրջ problem-ներ ունեն, իսկ եթե հիմա դրա համար եմ ես օգնության համար շատ ուրեմն մտածում, եթե հասավ ուկրաինացիներին, ուկրաինացիների ճնշումը մեծացավ ռուսների վրա, այս ռիսկերը եւ Վրաստանի վրա եւ Հայաստանի վրա շատ ավելի կնվազի, որտեղ մենք գիտենք, բազմիցս խոսացել ենք, որ Ուկրաինան այսօր մեր անկախության համար, ոչ թե հատուկ ինքը իր անկախության համար է կռվում, բայց անուղակի նաեւ կռվում է ուրեմն Հայաստանի անկախության համար, Վրաստանի անկախության համար, Մոլդովայի անկախության համար, Լեհաստանի անգամ անկախության համար, այլ արևելյան Եվրոպայի, գիտեք, նախկին սոցլագերի երկրների, որտեղ Պուտինը դրանով չի կանել, Բալթյան երկրների անկախության համար, ժողովրդավարության համար,
ազգերի ընտրության իրավունքի համար, հա, որ համակարգում են իրենք ուզում ապրել եւ այլն։ Այսպիսի իրավիճակ է տիրում եւ մենք պետք է սպասենք հիմա ամենալրջագույն ճնշումների եւ այն ինչ որ իշխանությունները երկարաժամանակ չէին ուզում նախապատրաստեին ժողովրդին, չէին ուզում դիվերսիֆիկացնել, այդ հարցը շատ արագ հիմա գալույա կանգնի։ Եթե ռուսները որոշեցին գնալ վաբանկ, դրանք դա անելու են։ Վրաստանի ծնկի բերելու մասին նշեցիք, պարոն Չիբուխչյան, դա ինչ է նշանակում, այսինքն այս պահին ի հեճուկս այդ բազմահազարանոց ցույցերի այդ օրենքը առաջին ընթերցմամբ ընդունվեց, եթե պատկերացնենք, որ օրենքը ամբողջությամբ ընդունվում է, նշանակում է այդ անդամակցության հայտը չեղարկվում է, ինչ ծնկի բերելը, ինչպես հասկանանք։ Տեսեք, ուրեմն այս օրենքը, ուրեմն ինքը արդեն, տեսեք, նմանատիպ օրենք ընդունվել է Ռուսաստանում 10 քանի տարի առաջ, 12 տարի առաջ, եթե չեմ սխալվում, եւ դրանից հետո սկսվեց Պուտինի, ասենք, մուտքը Ուկրաինա, ավելի խստացումը լրատվամիջոցների հանդեպ, դիկտատուրայի ավելի լուրջ հաստատում, ասենք, ավարտմամբ սկսեցին Ռուսաստանի ժողովրդի օթերը փակել ու փակել, ասենք, կամած կամած խեղդեցին եւ վերեցին այս իրավիճակին։ Ուրեմն սա արդեն հիմք է տալիս, երբ որ դու սկսում ես հետապնդել այն մարդկանց, ովքեր օրինակի համար, տեսեք, հասարակական կազմակերպությունները, որոնք ժողովրդավարության հարցով ինչ-որ մոնիթորինգ են անում կամ եւ այլն, հետեւում են։ Պատկերացրեք, այդ մարդիկ ֆինանսավորվում են դրսից։ Եվ հիմա այդ մարտի կստեղության ինչ որ ճիշտ է, Արտասամանյան գործակալներ հասկացությունը փոխվեց, ուրիշ ձեզ սարկվեց, բայց դա ընդհանրապես կապ չունի։ Վրաստանը գնում է այն ճանապարով, այսինքն բիզինա Իվանիշվիլին ապագայի հայացքով ինքը արդեն հիմիկվանից սկսում է հաստատել դիկտատուրա։ Սա դիկտատուրայի առաջին սաղմերն են։ Երբ որ դու հաստատում ես դիկտատուրա, դու չես կարող չլինել դիկտատորների հետ, բարձ է, չես սա։ Այսինքն վրացական երազանքը սրանով ցույց է տալիս, որ ինքը չի պատրաստվում երբևիցե իշխանությունը հանձնել։ Եվ ովքեր որ կսկսեն ազատ, ուրեմն, գործել երկրում, այսպես ազատ արտահայտվել եւ ուրեմն ընդդիմություն կազմել, կլինի մեկ ճնշում, երկու ճնշում, հետո կսկսեն քրեական գործեր հարուցել այդ նույն ընդունված օրենքով, հա, եւ այլ եւ այլ եւ այլն, աստիճանաբար օրենքները աստիճանաբար կվերափոխվեն, այդ նույն օրենքը ներամշակումներ կլինեն եւ այլն, եւ սա կդառնա ուղղակի փոքր, ասենք, Ռուսաստանի տիպի մոդել։ Եւ տեխնատությունը չեղարկվի։ Միանշանակ, միանշանակ։ Գիտեք, տեխնատությունը պահվելու է։ Ես չեմ կարծում, որ հիմա տեխնատությունը անմիջապես կվերցնեն։ Ես ես ասեմ, հիմա էլ ես կարծում կլինի զգուշացումներ, ճնշումներ։ Չեմ բացառում, ոչ մի բան չեմ բացառում, որովհետև տեսեք, այստեղ շատ կարևոր է ժողովրդի, տեսեք, շատերը մտածում են, թե մենք նայում ենք Փաշինյան, բայց ինչքան մենք որ խոսում ենք, մենք ինչի ենք Փաշինյանից բան պահանջում, որովհետև ժողովրդի տրամադրությունները արդեն 50%-ից ավելը դա է։ Իրենք ասում են, որ մարդիկ հասկանում են արդեն ինչա Եվրամիությունը, մենք կարողացանք բացատրել, հասցնել, ինչա սպասվում, ոչ մեկ սարեր ոսկու չի խոստալի, բայց խոսքը, բայց մենք հասկանում ենք, որ զարգացման, ուրեմն աճելու, տեխնիկական զարգացման, տեխնոլոգիական զարգացման, հա, ցիվիլ երկիր դառնալու, ճիշտ արժե համակարգ, խոսքի ազատություն, տեղաշարժի իրավունք, հեշտացում, դրանք վիզաների ազատականություն, ընդհանրապես ցիվիլ մարդուպես ապրելու 21-րդ դարի ճանապարհը դա Եվրամիության ընդհանրության տեխնացու դառնալ եւ Եվրամիության անդամ դառնալ։ Իսկ եվրոպական արժե համակարգն է։ Եվ հիմա մարդիկ դա հասկանում են աստիճանաբար, որտեվ աշխարհը բացվել է, չգիտեմ, տեսեք, հիմա մենք ունենք ավիափոխադրողներ, կոչվում է low cost-երներ ունենք, չէ՞։ Այդ low cost-երների շնորհիվ մարդիկ ավելի հեշտ կարողանում են գնալ։ Հիմա պատկերացրեք, եթե հիմա ենթադրենք ունի բնակչության 3 կամ 5%-ն է գնում Եվրոպա պատտվում գալիս այդ low cost-երներով եւ տեստում է ընտեղի կյանքը, հասկանում է ինչ է Եվրոպան եւ այլն, պատկերացրեք, հիմա ունենա 30 կամ 40%-ը գնալու։ Էլ չեմ ասում, որ երբ որ կլինի օրինական մարդիկ ոչ թե կգնան Ռուսաստան աշխատելու, այլ կգնան Եվրոպա աշխատելու, դա շատ ավելի մեծ եկամուտ է իրենց համար, շատ ավելի, հետո իրենք իրենց հետ կբերեն հետ եվրոպական մշակույթը, հասկանում եք, շատ կարևոր է, որովհետև իրենք գնում են Ռուսաստանի, ինչ բարքեր են սովորում։ Առավելություններն ակնհայտ են, պարոն Չիբուխչյան։ Եվ հիմա Վրաստանի պարագայում հետեւյալն է, որ ես չեմ կարծում, այսինքն իրենց համար կարևոր է ժողովրդի մտածելակերպը, ինչպես է ժողովուրդը պայքարում։ Հիմա ինչու կսատարեն Վրաստանի, որ իրենք չեն սատարելու Իվանիշվիլին։ Իրենք կարծում կսպասեն միջև հոկտեմբերի 26-ի ընտրությունները, ենթադրում եմ։ Ենթադրում եմ։ Այսինքն, այ եթե հոկտեմբեր, եթե հիմա այս օրենքը անցավ, իրենք պնդաճակատորեն եւ եվրացական երազանքը վերընտրվեց ժողովրդի ձայների մեծամասնությամբ, այ այստեղ կարծում եմ արդեն կարող է, եւ հետո հասկանալի է, որ ավելի լուրջ խստացումներ են լինելու, այ այստեղ ինձ թվում է արդեն լուրջ սպառնալիքի տակ կկանգնի անդամակցության տեխնատության հարցը։ Հիմա ինձ թվում է այս պարագայում չնայած ELM կրկնում, չեմ բացառում, որտեվ ես եվրոպացիների ուղեղները չեմ կա, մոտավորապես տրամբանությունը, որտեվ հաշվարկում եմ, որ դժվար թե այս իրավիճակում հիմա իրենք արագ Վրաստանի հետ վատանան, տրամբանական չի։ Բացի դրանից, սա նաև ինչի հետ է կապված, տեսեք,
Իվանիշվիլին շանս ունի դիկտատուրա հաստատելու, եթե Պուտինը հաջողի։ Եթե Պուտինը չի հաջողում, պարզա չէ, որ Իվանիշվիլին զրո շանս ունի այնտեղ դիկտատուրա հաստատելու։ Հետևաբար, այստեղ նաև կախված են այս պրոցեսները։ Ես չեմ տեսնում պատճառ, ինչի եվրոպացիները սպոնտան եւ արագ եւ տեղ չմտածված որոշում կկայացնեն, այդքան դժվար տալով տեխնացիոն եւ այդքան հեշտ վերցնելու։ Մի փոքր չեմ պատմում։ Առնվազն մինչեւ Վրաստանի ընտրությունները ինձ թվում է կսպասեն։ Պարոն Չիբուխչյան, Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ ժողովրդավարությունն իր համար ավելի կարևոր է, քան նույնիսկ իր անձնական արժանապատվությունը, ու երկար ժամանակ հեղափոխությունից հետո առնվազն ժողովրդավարությունը թափահարվել է անընդհատ, մենք դա ցույց ենք տվել որպես մեր առավելություն տարածաշրջանային երկրների համեմատությամբ, եւ հիմա իշխանական падգամավորը ի պատասխան լրագրողի այն դիտարկմանը, որ Freedom House միջազգային այդ իրավապաշտպան կազմակերպության դիտարկումներով Հայաստան ժողովրդավարական կառավարումը հետնահանջ է ապրել, պատասխանում է, որ Freedom House-ը չէ, որ որոշում է Հայաստանը ժողովրդավարել, թե ոչ։ Միտումները ինչպիսին են, մենք ինչպես հասկանանք այս ամենը։ Ամենաբարձր մակարդակով շարունակում են պաշտպանել ժողովրդավարությունը վարչապետի, բայց մյուս փոքր իշխանակաների մակարդակով այդպիսի հայտարարություններ։ Տեսեք, ես կարծում եմ, որ սա ամրացման ծառայամտության դրսևորում է, որ դու փորձում ես այնպիսի պատասխան տալ, որ հաջողյանաս քո ղեկավարության։ Այլ բացատրություն ես չեմ տեսնում։ Որովհետև տեսեք, այդուամենայնիվ ուրեմն կամ ես չեմ, կամ իրականությունից կտրվել գուցե։ Դե եթե ուրեմն արդեն հասելա նրան, որ երբ որ վարչապետը նախորդ տարիներին հպարտանում է Freedom House-ի գնահատականներով, և քո իսկ թիմակիցը ուրեմն դրա մյուս տարին ասում է, այ որ տեսեք, այսինքն եթե դու մի անգամ ցիտում ես, դա անբարոյական, անբարոյական առնվազն, երբ որ հաջորդ տարի, երբ որ լավն է ասում, ասում ես, այ ապրեն իրանք, տեսեք, մենք բան, երբ որ վատն է ասում, ասում ես, դրանք չեն որոշում։ Նախտեն ես անդրադարձա իմ լայվերից մեկում եւ այսպեսի մի օրինակ բերեցի, ասում եմ, որ իրոք ու ես ոչ թե հումորով եմ արել դա, իրոք անկեղծ եմ ասում, այդպիսի բան ասում են, ասենք Իրանում, այդպիսի բան ասում են Չինաստանում, այդպիսի բան ասում են Հյուսեին, հիմա դուք գնացեք Հյուսիսային Կորեա, ձեզ թվում անդր չեն ասում, մենք ժողովրդավար ենք, ասում, բայց սա մեր ժողովրդավարությունն է։ Ես ելեմ ասում, Նիվանյան ռեժիմը, հիմա տեսեք, հա, երկրներ կան, որտեղ ասենք բռնում ձեռք են կտրում, չէ, եթե իրենց ասենք ինչո՞ւ մահմեդական երկրներ կա, չգիտեմ, երկրներ կա շարիաթով են ապրում, չգիտեմ, կրոնական օրենքներով ասենք ինչ որ իրենց, չգիտեմ, Իրանում մարդկանց են կախում, գիտեք, շատ ընդունված պրակտիկա է ասենք եղել, հիմա էլ գուցե շարունակվում ասենք, հա, փողոցներում եւ այլն, իրանք ասում են սա ժողովրդավարությունն է, հասկացեք, սա մեր ժողովրդավարությունն է, մենք ժողովրդավարորեն որոշել ենք, որ պետք է մարդկանց ազատ կախենք, մարդիկ էլ նայեն ազատորեն այդ կախված մարդկանց եւ այլն, հասկանում եք, այսինքն Չինաստանում ասում եք, գիտեք ինչ, մենք YouTube-ը, դե գիտեք, օրինակ Չինաստանը սովորական YouTube չի նայում, իրենց իրենք հատուկ սարքել են, հատուկ YouTube, եւ դու Չինաստանից պրո խնդիր ունես YouTube մտնելու, համարպես մի քանի տարի առաջ որ այդպես էր, որ ամեն ինչ չինարեն, անգլերեն էլ բան չես գտնի, հա, իրենք օրինակ այդ առումով շատ խստորեն դաշտը մաքրեն, տեսեք չինական TikTok-ը, TikTok-ը Չինաստանից է դուրս եկել, բայց չինական TikTok-ը այլ է, Ամերիկայում այլ TikTok-ը է։ Այսինքն չինացիները միայն նայում են այն, ինչ որ որոշում է Սի Ձինպինը։ Հիմա այս հայտարարությունը չի շատ ապահով։ Իրենք ճիշտ է, թույլ են տալիս, որ տուրիստներ գնան շփվեն եւ այլն եւ այլն, բայց Չինաստանում այդ առումով, ասենք, չգիտեմ, երբի ամենացենզուրան ամենա, ուրեմն խստորեն պահպանվում է։ Եվ հիմա Սի Ձինպինը ասում է, սա ժողովրդավարությունն է։ Մենք չենք սիրում ամեն ինչ տեսնել, ամեն ինչ լսել։ Մենք տենց ենք սիրում, սա մեր ժողովրդավարությունն է։ Հիմա ո՞նց կարող է այդպիսի բան լինի, չէ՞։ Մենք ժողովրդավարությունը ունի կանոններ, մշակվել է այն պետությունների կողմից, ովքեր հաստատել են այդ ժողովրդավարությունը, ովքեր հաստատել են այդ արժեհամակարգը, ովքեր ներդրել են արժեհամակարգը, փորձարկել են եւ ասում են, հիմա այդ կազմակերպություններն են որոշում, իհարկե։ Իհարկե այդ կազմակերպություններն են որոշում։ Բայց այստեղ մի, սա գիտեք ինչն է վտանգավոր։ Այս հա առաջին քայլն է, երբ որ տանում է դեպի անձապաշտություն։ Սկզբից դե անձապաշտություն չէ։ Տեսեք, կա հարուսների իշխանություն, կա գողապետություն։ Եվ աստիճանաբար, երբ որ իշխանությունը կորցնում է իրականությունը, ժողովրդի իրականությունը եւ կապը ժողովրդի հետ, ի՞նչ է տեղի ունենում։ Սկզբից հարստանում են գողացվածի հիման վրա։ Եվ ձևավորում են էլիտաներ, եւ այդ էլիտաներն են սկսում իշխել, հա։ Հետո այդ էլիտաները սկսում են ավելի շատ գողանալ, ու այդ ամբողջ իրանց իշխանությունը սկսում է հիմնվել գողության վրա, եւ հետո սկսում են ուրեմն եւ դա վերածվում է գողապետության արդեն, հա, որ բացա այդ, ասենք, իշխանությունը ամբողջ կազմով սկսում է գողանալ իրենց բանը, իվան արտոնություններ տալ եւ այլն, էժանգներով հողեր առնել, չգիտեմ, իրենց եւ
Դրանից հետո ի՞նչ է տեղի ունենում։ Դրանից հետո տեղի է ունենում գողացվածը պահելու համար Պայքար, այո։ դիկտատուրա, որպեսզի դու կարող չես ուզում էլ գնաս, որովհետև դու գիտես, որ գնաս կամ քեզ կբռնեն, կդատեն, հա, այսինքն էլ ո՞նց գնաս, դու ինչքան է ժողովրդավարություն ես հայտարել, բա ո՞նց գնաս, Պուտինը ո՞նց չգնաց, հենց այդպես, ես ասում եմ, թե Պուտինը իրականում ի սկզբան, Պուտինը ՆԱՏՕ էր ուզում մտնել, բայց ենք, բայց փողը, իշխանությունը գողացան, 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 հետո մտածեցին, ո՞նց էս գողությունը մենք կարողանանք կոչենք, որ չգնանք, հետո ասին, մենք իմպերիա ենք, ես ցար եմ, սա աշխարհը մեր դեմը, որպեսզի այդ գողը, որպեսզի այդ կյանքը, գողոնը կարողանան պահել, այո։ Իհարկե, իհարկե։ Հիմա Արթուր Հովանիսյանի հայտարարությունը այդ շարքի են ամենասաղմնային բանն էր։ Ես հուսով եմ, որ այդպես չի լինի, բայց սա ծայրահեղ, ես հուսով եմ իրանք կգիտակցեն, ես հուսով եմ կկանչեն իրան նկատողություն կանեն, ինքը դուրս կգա կասի ես դա նկատի եւ դա բարոյական կլինի, գիտեք։ Հիմա գիտեք, նորմալ է, պետքա սովորեն։ Եթե ինքը դա չի նկատի ունեցել, թող պարոն Հովանիսյանը դուրս գա եւ ասի, գիտեք ինչ, ես մի քիչ էմոցիոնալ պատասխան տվեցի, ընդունում եմ իմ սխալը եւ ես շատ ավելի շատ կհարգեմ իրան, քան եթե շարունակեն իրանց դնել կամ նետել հայտնի բաղճաները։ Հիմա, այսինքն հասկանում եք, էս շատ կարևոր է։ Իհարկե։ Որովհետեւ սրա, այս հայտարարության սկիզբը լավ տեղ չի տանում։